Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը մայիսի 18-ին 6-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստի ուղերձում հայտարարեց. Ժողովրդագրական իրավիճակի էական և կտրուկ բարելավման արդյունքում Հայաստանի բնակչության թիվը 2040 թվականին կհասնի 4 միլիոնի։ Հետագայում ևս Սերժ Սարգսյանը վերահաստատեց իր այս ծրագիրը, ասելով, որ այն իրատեսական է։ Ըստ նախագահի, առաջիկա բոլոր տարիներին իշխող ուժի քայլերն ուղղված են լինելու Հայաստանում բնակչության բնական աճի տեմպերի ավելացմանը, արտագաղթի և ներգաղթի հարաբերակցության վերաբերյալ փոխմանը։ Մինչ իշխող հանրապետականի անդամները վստահաբար պնդում են, որ 2040 թվականին Հայաստանի բնակչությունը 4 միլիոնի հասցնել իրագործելի ծրագիրը, նրանց ընդդիմախոսները հակափաստարկներ են ներկայացնում, կասկածի տակ առնելով նման հնարավորությունը։ Արկա տնտեսական, քաղաքական, սոցիալական գործոններ ու նաև բարեյահոգեբանական իրավիճակը հաշվի առնելով, արդյոք 2040 թվականին Հայաստանը կարող է ունենալ 4 միլիոն բնակիչ։ Կարող է հասնել և 4, և 5, և 6 միլիոնի, բայց ոչ այն ենթատեքստում, ինչ ենթատեքստում այսօր գործում է Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, ոչ այն մեծամասնությամբ, որում Սերժ Սարգսյանն է, որը անդադ փորձում է վերարտադրվել, ոչ այն տնտեսական գործունեությամբ ու հանրային գործունեությամբ, ինչ այսօր տեղի ունի Հայաստանում։ Այն մեծամասնությունը, որը որ այսօր ձևավորված է, այդ մեծամասնությունը լիովին բավարարում է մեր ծրագրային դրույթներ իրականացնելու համար։ Առաջի խնդիրը, եթե խոսենք տնտեսականից, աշխատատեղն է։ Մարդը համար մեկ գործոնն է Հայաստանի Հանրապետության համար, մենք բնական ռեսուրսներ շատ չունենք, բայց գիտելիքով ու արեստավար շմտություններ ունեցող արեստավորներով, լավ մասնագետներով մարդիկ ունենք, որոնք աշխատատեղ չունեն։ Պետությունը ընդհանրապես չի զբաղվում այդ խնդրով։ Կաժեմ, եթե դուք ուշադրություն դարձնեք, մեր միակ նպատակը, հիմնական նպատակը նա է, որ պրոֆեսիոնալիզմի գաղափարախոսությամբ մենք կարողանանք նման կարող ուժերին ապահովել Հայաստանում աշխատանքը։ Հիմնական ձգտումը նա է եղել, որ աշխատավարձերի հետ կապված միջազգային կառույցները նման տաղանդաշատ անձնավորություններին կարողանում էին ոգևորվել բացառիկ գումարներով և նրանց այստեղի ստանում էին, այդ տենդենսը այսօր է շարունակվում։ Պետությունը չի նպաստում, որպեսի գիտելիք ստացած Հայաստանի Հանրապետության քաղաքացին մնա Հայաստանում։ Նույնիսկ լույս հիմնադրամով Հայաստանից օտարերկրյա երկրներ մեկնած սովորող ուսանողներից 10-ից 8-ը հետ չեն վերադառնում։ Այստեղ լուրջ խնդիր կա և այդ խնդրին պետությունը չի հանրադառնում։ Լույս հիմնադրամի հետ կապված մենք իրոք այդ շատ լավ, այդպես ասած, ծրագրեր իրագործում ենք հիմնադրամի միջոցով, որ մեր կարող երեխաները կարողանում են գնան դրսում սովորելու, և այդ թվային տվյալների ես այդքան համաձայն չեմ, և հիմա այնտեղ նույնպես կարծես փոփոխություններ կա, և պայմանագրային ձևով նրանք պետք է աշխատանք ավարտելուց հետո իրենք վերադարձ ապահովեն Հայաստան։ Ինձ թվում է, որ լույս հիմնադրամի ընդհանրապես մենք նրա հնարավորությունները պետք է ընդլայնենք, որովհետև բավականին լավ ժամանակակից միջազգային ստանդարտներին համապատասխան կրթություն են ստանում դրսում։ Հայաստանի Հանրապետությունում մարդը որպես այդպիսին կարևորված չի, համար մեկ, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը կրթության բնագավառում գումարներն ավելացնելու փոխարեն բյուջեում ընդհակառակը նվազեցնում է, սա ակնհայտ փաստ է։ Երկրորդ ռեսուրսը, որը ունի Հայաստանի Հանրապետությունը, իմ կարծիքով դա արդյունաբերությունն է ու մետալուրգիան։ Վաղուց ժամանակն է սեփական մետաղակցուլական գործարան ունենալու, ոչ թե 20-26% հանքահունքանյութ վաճառելու։ Երրորդ ռեսուրսը դա ջրային ռեսուրսներն են։ Մենք ամեն տարի մեկ սևանալիչ կորցնում ենք, իսկ այդ ջուրը խմելու, ջուր դարձնել և ասիական երկրներ վաճառելը, որտեղ ջուրը նավթից էլ թանկ է և պոմպակայաններ պետք չեն, որովհետև այդ հարթ վայրը մեզանից 1200 մետր ցածր է, սա երրորդը, չորրորդը Քամու և արևի էներգիան է, որի լուրջ ռեսուրսներ ունի Հայաստանը, և Հայաստանի իշխանությունը ոչինչ չի անում դա գովազդելու համար, որպեսզի արտաքին քաղաքական ներդրողներ գան Հայաստան և այդ ոլորտում ներդրում անեն ու ուշահույթ ստանան։ Չորրորդ ռեսուրսը դա գյուղատնտեսությունն է, որտեղ պետք է հողի հարկը և ջրի վարձը էժանացնել, որպեսզի գյուղացին այդ կարգի վարկերի տակ չմտնի, իսկ որպեսզի այդ կարողանաս անել, նախ պիտի էներգետիկան զարգացնես, այսինքն եթե դու ջրային ռեսուրսները ճիշտ ղեկավարես, դրանից ավելացած գումարները կարող ես սուբսիդիա տալ գյուղատնտեսությանը ոռոգման ջրի համար, իսկ եթե արևային էներգիայի համար տարածքներ ես տալիս, այդ տարածքներից եկած եկամուտները կարող ես հանել և գյուղացու հողի հարկը պակասեցնել, այսինքն մի ամբողջ
համալիր կա, ես թվարկեցի սրանց մի մասը, որոնք չեն կատարվում, չեն էլ փորձում կատարվել եւ ոչ էլ բյուջեի ուղերձում կան։ Ես համեմ եմ, որ դրական տեղաշարժերը չեն նկատում, ալտերնատիվ էներգիայի հետ կապված մենք բավականին լուրջ քայլեր կատարել ենք եւ արևային եւ քամու հետ կապված եւ դրա արդյունքները արդեն իսկ մենք տեսնում ենք եւ դա շարունակական է լինելու եւ պատահական չէ, որ մեր երկիրը այսօր էներգիա արտահանող երկիր է։ Ջրային ռեսուրսների հետ կապված այսօր մենք այլ տարբեր երկրների հետ, Գերմանիայի, Ֆրանսիայի հետ մենք ունենք բավականին պայմանագրեր, երբ որ դուք նայեք 90-ական թվականների, 90-ից 95 թվականների մեր հետազոտություններից ցույց են տվել, որ մեր ջրային պաշարների 65%-ից ավելին դրանք պարզապես արտահոսք են եւ չեն կարողանում մենք դրանք օգտագործել, որովհետեւ մեր խողովակները 60-ական թվականների խողովակներ են եւ ամբողջ հարաբերությունում մեկ այդ փոփոխությունները գնում են։ Եվ այսօր ջրային տնտեսության հետ կապված մենք լուրջ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի ջրի օգտագործումը մենք կարողանանք հասնել նպատակին, եւ այսինքն այն մեծ քիչ տարածությունները, որոնք մենք ունենք այս համապատական այլ երկրների հետ, ռոկման հետ կապված, մենք շատ կարճ ժամանակում պետք է հասնենք այն բանի, որ ամբողջելի տարածքներ մենք չունենանք։ Այսինքն գյուղատնտեսության համար մեկ խնդիրներից, նպատակային խնդիրներից մեկը դա ռոկման ցանցի ստեղծումն է, իսկ մենք այդ ուղղությամբ աշխատանքները տանում ենք։ Հայրենադարձության համար մեկ չափանիշը սեփական երկրում դատականացիաններով պաշտպանված լինելն է, ինչը 10,000 դրամով ընտրությունների գնացող իշխանությունը չի կարող ապահովել, ավելին սեփական վերարտադրությունը չբացառող իշխանությունները չեն կարող ապահովել։ Եթե այս իշխանությունը նորից վերարտադրվի երրորդ ժամկետ գնացող պետական պաշտոնյայով, դրա բացարձակ հակառակն է լինելու, որովհետև տեղի է ունենալու հուսահատություն, հուսալքություն եւ արտագաղթ։ Մենք ամենայն դեպս թե քաղաքական, թե ինտերակտիվ, թե ընդհանրապես մեր բոլոր ծեկբերումների արդյունքում առաբելես արտակին քաղաքական մեր process-երի ընթացքում ունեցած հաջողությունները դա կապված է հանրապետության նախագահի հետ։ Եվ նա դարձ ճիշտ արտակին եւ ներքին քաղաքականության արդյունքում այս զարգերումները եղել։ Եվ ինձ թվում է, որ մենք դեռ այդ հարցերին չենք անդրադարձել, չենք քննարկել եւ նորից իգիտություն ընդունել մեր բոլոր քաղաքական գործիչները եւ բոլոր քաղաքական կուսակցությունները, որ Հայաստանի Հանրապետական Կուսակցության առաջնորդը Սերժ Սարգսյանն է։ Եվ քաղաքական տեսանկյունից անկախ նրանից, թե որտեղ կլինի 18 թվականի ապրիլից հետո, նա մնալու է կա եւ մնալու է որպես ամենառասկային քաղաքական ուժի առաջնորդ։ Եվ ինձ թվում է, որ այն գործերը, որ այն եւ այն արտաքին քաղաքականությունը, որ այսօր տարվում է, դա ժամացի ճշգրտությամբ է կատարվում, եւ բնականաբար մեր ամենակարևորագույն խնդիրներից մեկը դա արտաքին քաղաքականությունն է։ Հակառակ դեպքում մենք կորցնելով մեր անվտանգությունը, մենք վտանգելով մեր անվտանգությունը, բնականաբար չենք կարող խոսել տնտեսական զարգացման մասին, 4 միլիոնի մասին եւ այլն։ Ինձ թվում է, դրանք պարզապես շահարկումներ են, նպատակին հասնելու իշխանության նպատակալու նպատակին հասնելու համար դրանք շահարկումներ են եւ այս ճանապարհը ինքումից անընդունելի է։ Մարդիկ համարելու են, որ այս երկրում ոչինչ չի փոխում, ոչինչ փոխել հնարավոր չէ, անիմաստ է ամեն ինչ, չկա որևէ մեկը, որը կարող է դրա դեմ նառնել ու արտագաղթելու։ Հանրությունը նայում է համակարգային փոփոխություններին եւ երկրի առաջընթացին։ Անձերի հետ չպետք է կապենք, մենք անհատին իրականությունը չպետք է փետիշացնենք եւ մենք պետք է ավելի կայունացնենք համակարգերը։ Եվ հիմնական զարգացած երկրներում ամենակարևորագույն խնդիրներից մեկը դրված է, որ համակարգը ինքը պետք է ղեկավարի անհատներին եւ ոչ անհատների համակարգին։ Եվ այդ պարագայում դրանք պարզապես լոկ հայտարարություններ են, ես չեմ կարծում, որ հանրությունը այդպես է մտածում, հանրությունը ընդհանրապես հետևում է process-երի զարգացմանը։ Ես համոզված եմ ու ենք արդյունքին են, որ մարդը պիտի ապրի այնտեղ, որտեղ ինքն իրեն լավ է զգում, որտեղ այդ կյանքը մի անգամ է։ Բնականաբար մարդը որտեղ ծնվել մեծացել է, այնտեղ է իրեն լավ զգում։ Եթե այդտեղ ինքն իրեն լավ չի զգում, ուրեմն այդտեղը լուրջ խնդիրներ ունի։ Այդ խնդիրները պետք է բարձրաձայնել, պետք է փորձել այդ խնդիրները լուծել, ոչ թե հայտարարություններ անել։ Հավանաբար են հայտարարությունները, որոնք որ բարձրաձայնում է իշխանությունը, վստահություն չի ներշնչում այդ մարդկանց, որտեղ այդ իշխանությունները ուրիշ բաներ են շատ բարձրաձայնել, բայց իրականություն չի դարձել։ Չեմ ուզում մի փոքր քաղաքականացնեմ, բայց ստիպված եմ ես քաղաքականացնելու, եթե այդ հայտարարությունները ոգեշնչող չլինեին, արդեն տարիներ շարունակ ես որիորդ ընտրություններն ու արդեն Հանրապետական իշխանությունը, Հանրապետական կուսակցությունը, չեր վաստակի ժողովրդի վստահությունը։
Ես կարծում եմ, դա այն մինիմալ շեմն է 2040 թվականին 4 միլիոն ունենալը, ինչից պակաս ունենալու դեպքում մենք որպես պետություն մեր գոյատևումը լուրջ հարցականի տակ կլինի։ Պիտի ավելի ամբիցիոս ծրագրեր դրվի ու պիտի աշխատանքով, հիմնավոր աշխատանքով փորձվի հասնել դրան։ Եթե հայրենասեր ես, եթե սիրում ես ես երկիրը, միայն բարի ցանկությունները չեն։ Ինքն իրեն համատում է Եվրասիական երկրների նախագահների հետ, Լուկաշենկոյի, Պուտինի, Նազարբայևի, ու տեսնում է, որ այդ առումով ինքն ավելի հնաբնակ է, ինքն ավելի արժանիքներ ունի, ու եթե մեր շրջապատը նրանք են, եթե նրանք մնում են, ինքը ինչի չմնա, ես կուզենայի, որ ինքը իրեն համատեր Եվրոպական երկրների ղեկավարների հետ, ինքը Հայաստանը չհամեմատեր այդ երկրների հետ, ավելի առաջադեմ նայեր խնդիրներին, և այս առումով փոփոխություններ կարող էին լինել ու այդ իր ցանկությունը 4 միլիոնը ոչ միայն իրականություն կդառնար, այլ կարող էր ավելին լինել։ Ինչ մենում եմ համատվել եվրոպական երկրների հետ, ամեն ինչ պետք է նայել համատության դաշտում, դեռ տակավին երիտասարդ 25-30 տարեկան անկախ երկիրը սովետական երկրների հետ համատած, մենք գտնում ենք բավականին լավ դիրքերում, և այսօր եթե դուք նայում եք ընդհանուր տնտեսական զարգացումները, տնտեսական աճերը եվրոպական երկրներում, նույնպես համատության դաշտում տեսնում եք, որ վերջին 10-12 տարիների ընթացքում բոլոր երկրները, համարյա բոլոր երկրները հետընթաց են ապրել, և համատության հետ կապված մենք չենք շտապում, որ հավասարը հետ համատվենք։ Նորից եմ կրկնում, նրանք իրենց, այսպես ասած, ժողովրդավարությունը կերտել են հարյուրավոր տարիներ, մենք մեր ժողովրդավարությունը կերտում ենք ընդամենը 25-30 տարի։ Այս իշխանության մինչև այսօրվա գործելավոճը ինձ նման հույսեր չի ներշնչում, ընդհանրապես 10 և ավելի տարիներ մնացող իշխանությունները լճանում են, ճահճանում են, և վաղուց ժամանակն է այս իշխանությունը փոխելու, եթե մենք ուզում ենք թարմություն ունենալ, հավատ ունենալ, ներգաղթ ունենալ, իսկ դրա փոխելու միակ ձև ու միջոցը ես տեսնում եմ արդար ընտրությունները, ինչը ցավոք էլի կախված է այս իշխանություններից, իրենք են օգտվում հանրության աղքատ իրավիճակից ու 10,000 դրամներով վերարտադրվում են, ինչով ամենամեծ վատությունն են անում այս երկրում, ինչով վել հիմնավորում են, որ իրենք ունակ չեն այս երկրում նման փոփոխություններ բերելու։ Ամբողջ ընտրության ժամանակ որևէ բողոքարկում կոնկրետ ելքտաշնքի կողմից, որևէ վստահված անձի, որևէ հանձնաժողովի անդամի, որևէ բողոքարկում չի եղել, հետընտրական որևէ process չի եղել։ Իրենք շատ երջանիկ էին այդ ձայների համար, որ նրանք մուտք են գործել ազգային ժողով։ Եվ հանկարծ ընտրություններից հետո 1 տարի հետո նրանք հիշում են, որ այդ ընտրությունները եղել են անարդար։ Իսկ իրենք այդ ձայները հավաքել են, մենք շատ ողջունում ենք, որ բավականին մրցակցային պայմաններում նորաստեղծ նորաթուղթ քաղաքական ձևավորված դաշինքը կարողացավ մուտք գործել ազգային ժողով։ Այդ ռեսուրսները որտեղից էր այդ մարդկանց, որ նրանք մուտք գործեցին ազգային ժողով։ Ես ավելի քան հավատացած եմ ճիշտ աշխատանքի դեպքում, և այն դրույթները, այն թիրախավորված կետերը, որոնք որ հիմա կա, դրանք ճիշտ վերահսկողության և ճիշտ աշխատանքի դեպքում մենք կարող ենք հասնել այդ արդյունքին։ Thank you.